Մարտիկ Նայք եւ Պարոնայք, եթերում է ստենդափ կոմեդի շոու։ Դիմավորեք Գուրգեն Հակոբյան, Մարիամ Մուրադյան, Հայկ Մկրտչյան, Սև Գրիշա Օհանյան, Տյուշ Հայկ Պետրոսյան, Հովանես Դավթյան, Ալեքսանդր Սահակյան, Շաֆի Ալկապրիո, Աղաս Մանուկյան, Ստենդափ կոմեդի շոու, վայելեք, դիմավորեք, Սև Չի դեմ ընչի, շատերը համոզված են, որ ես միզանթրոպիայով տառապող սապիոսեքսուալ ագնոստիկ եմ։ Երևի որտև արդեն երկրորդ անգամ պրոդյուսերին կհամոզեմ, որ ես բարերը բեմի վրայից եմ։ Բոլորս էլ էլ ենք բաներ, որոնք ուրախությամբ կհիշենք, ու բաներ, որոնց համար փոշ մնել ենք։ Օրինակ փոքր ժամանակ մի անգամ պապս խնդրեց կոֆե եպել, բայց ես իրանից նեղեցած էի ու կոֆեի մեջ լցրեցի յոթ, սև բերեց, ացիկլովերի մազ ու կետչուկ։ Պապիս տարան հիվանդանոց։ Բայց կան նաև բաներ, որոնց համար ես փոշ մնել եմ։ Հա, այդ կետչուպի տեղը պետք է մայոնեզ լցածեղնեի։ Պապս կետչուպից ալերգիա ունի։ Մյուս պապս, մի անգամ ասեց, բալես, տիեզերկը մի անբացատրելի բան է, որտեղ ցանկացած երևույթ պայմանավորված է միլիարդավոր ատոմների քաոսային փոխազդեցություններով։ Եթե այսօր դու չունես թանկանոց սմարթֆոնից կողքինը դունի, ուղղակի ընդունիր, որ այդպես են դասավորվել աստղերը։ Ասացի պապ, լավ էլի, էլ պատճառ մի բռնի, iPhone-ս ետ դու։ Մյուս պապս, ժամերով կնստրեր իր օֆիսի մեջ ու չէր սիրով կանանգստացնեինք, չնայած ես իրան հազար անգամ սել էի օր լուրջ դեմքով ու պապկով զուկարաներ տալը, միևնույնը զուկարաներ տալը։ Մյուս պապս, մի անգամ կորցրել էր իր սիրելի ծառը, ստիված քաղաքով մանկ ուկայինք ու այդ ծառի նկարները կկպցնեինք շների վրա։ Մյուս պապս, մի անգամ գունատված մտավ սենյակս ու ասեց, բալես, տադդ, զանգեր շտաբօգնություն, զանգեցի շտաբօգնություն, բայց տադս ընդեղ չէր։ Մյուս պապս, դաշնագարի նուր ձերկեր ուներ, բայց մենք պես էլ չիմացանք, թե ուրդից իրան այդ ձերկերը, ու այդ դաշնագարի մնացած մարմինը ուրդեղ էր պահել։ Տադս սաղ կյանք ինչ հիշեմ, առավոտնից իրիկուն ճաշ կեպեր ու էլի չէր հասցնե բոլորին կերագրել, պապիկներից քանակը խելքից դուրս շատ էր։ Տադս 78 տարեկան հասակում հաստատակամորեն որոշեց, որ պետք է քվանտային ֆիզիկա սորվի, բայց այդ է ժամանակի ու տարածության գաղտնիքները ու ստեղծել ժամանակի մեքենան։ Այդ մտա փոխվեց, իմանալով, որ կարելի է դժվար ապրուստի են բաց թողած 92-րդ սերիան պրոստե ինտերնետով նայել։ Բայց մինչև այդ ընձի միշտ կսեր, բալես, կյանքի դ ամենահետաքրքիր ու ամենակարևոր պահերը բաց կթողնես այդ ինտերնետների պատճառով, ու ես իրան չէի լսի։ Մինչև մի օր եմ ինտերնետ անջատեցին, ու ես նոր տատիկիս խոսքերը հասկացա, բացահայտեցի են Google Chrome-ի միջի սև ու սպիտակ դինոզավրիկի խաղը։ Կատակասեր մարդ էր տատս, մի անգամ փոքր ժամանակ ասեց, դու իմ հարազատ թոռս չես, մենք քեզի մանգատնից ենք վերցրել, բաբշե չենք սիրել, ու երևի տանք ինչ-որ աֆրիկական ցեղը։ Երրորդ տարին, որ կաբրեի Զիմբաբվեում, տադս եկավ, բարի ժպիտով,
Սա ցարգատա կներ ու հետ տարածում։ Բայց մերոնք ասնում զբաղվելու հետ ժամանակ չունեին։ Ստիվաս տվեցին մանգապարտեզ։ Նու, ես հետո իմացա, որ փաստորեն 2 տարի աշխատել եմ կանսերվաների գործարանում։ Դա, եկեք խոսենք սիրո մասին։ Օրինակ ինչքան հաջող կեղնի, որ կտեսնի հենց այն միակին, կուզենաս մի անգամից մոտենաս ու ասես, դու այնքան գեղեցիկ աչքեր ունես, այնքան նուրբ ու դյութիչ դիմագծեր։ Բայց փոխարենը պրոստ է ասես, բարիօր Գուգոցյա։ Համաձայնում, լավ շուտ կա չէր, մանավանդ հիմի դալիճը կիսվել է 2 մասի։ Առաջի կեսը կմտած է, ուրա հորս արև, կարող ես տղեն, է նրանցիցը։ Միշտ մյուս կեսը կմտած է, հա բա ինչ այ ախպեր, 100% է դրանցիցը։ Մե հոգիմ էլ կմտած է, ճան, մերանցիցը։ Մամաս էլ, ես ելույթը տելևիզորով նայելուց պիտի մտածե, թե ինչի մատով ցույց կտամ օպերատորին, օգսեմ մամասը։ Բայց վերադառնանք սիրո թեմային։ Սեր, դու զգաս, որ սիրարվել ես, քանի որ դատարում ես զգալ մարմնիդ քաշը։ Սիրդդ սկսե ավելի արագ բաբախել։ Շունչդ կդրվիգը։ Դժբախտաբար ես նույն ախտանիշներն ունի նաև սրտի պաթոլոգիական տախիկարդիա։ Ես էլ կարելի միաձուլ ստուգվել։ Ասի թե ստուգվել եք։ Ու այն ու ամենայնիվ դասեր էր։ Կարելի է նաև ամուսնանալ։ Չէ, որ հետո այնքան հաջելի է նայել մեր խմած հարսանեկան նկարները։ Մնար, վայ, նայ, Լուսինեն։ Թե կևորը։ Թե տորտի։ Չէ, վրոջի, տարոսիկներն է։ Եթե ինչ-որ մեկը դուրը դեկել է, թիկը, տարբերակներ կան իրա հետ ծանոթանալու։ Օրինակ, մի անգամ ես մի աղջիկամ ասեցի, կներեք, ձեզ երբևէ սեքսուալ գերակտիվ մանյակ հետ ապնդել է։ Ասեց, ոչ։ Ասեցի, բայց դես։ Կամ ուրիշ անգամ, ես ուղղակի մոտեցա մի աղջիկամ ու ասեցի, օրինակ, որն է ձեր հետ տեղի ունեցած ամենատարօրինակ, ամենաանհետ իրավիճակը։ Ասեց, կլնի, դուրս գա աղջիկների զուգարանից։ Կամ գոնե իմ խցիկից։ Մի ուշ անգամ ես ուղղակի հարցրեցի մի աղջիկամ, օրինակ, դուք ինչպես եք վերաբերում Ռեմբոյի արվեստին։ Ասեց, չէ, կյանքս, ես ասենք այնտենց ավելի շատ Վանդամին եմ սիրում։ Մտածեցի, ինչպիսի տգիտություն։ Հիմա ես դնեմ բացատրեմ, որ Արթուր Ռեմբոն 19-րդ դարի մեծագույն ֆրանսիացի պոետ է։ Հետո մտածեցի, հա, բայց ես էլ Վանդամին ավելի շատ կսիրեմ։ Մի խոսքով հիմա ներում ունեմ։ Ես իրան կուկլաքսը։ Շատ սիրում եմ։ Ու մե աշկը չկա։ Ու թեպը պլասմասից է։ Բայց ինձ թվա, ինքը մենակ փողի համար է ինձի հետ։ Շաբաթը մեր ու անգամ կզանգեք, սե, խնդրում ենք վճարել սահմանված գումարը, ես ձեր ընկերուհին չեմ, բանկի վարկային բաժնի աշխատող եմ, ասի, սերը անբացատրելի բան է։ Չէ, որ ինչպես ասում են, սերը նման է, կներեք արդայդությանս համար, տագդ չիշի կանելու։ Դե, սաղին է լդիկ տեսանելի է, բայց մենակ դու կզգաս են քնքուշ ջերմությունը, որը հանքես պարում է։ Շնորհակալություն, ես սերն եմ։ Բարի գիշեր, բարեկամներ, ձեր ցավը տանեմ։ Բարի գիշեր, հարազատներ, ձեր հոգուն մեռնեմ։ Բարի գիշեր, բարեկամներ, ձեր ցավը տանեմ։ Տղկլը, դումբլը, դումբլը, տղկ։ Բարի գիշեր, այնչ բարի գիշեր է, բալուս ձեզ։ Ոնց հասկացակ ես այսօր ուզում եմ խոսամ բարեկամներից, բոլո ուտել ունեք, չէ ասենք, մորքուրի տղա, կամ մորքուրի տղա, իմ մոտ մորքուրի տղայա։
իմ մորքուրի տղեն պատկանում է այն մարդկանց դասին, այն որ հետդ խոսալուց անընդհատ ինչ-որ բան են անում։ Նոր թել, շորիդ վրիս թել են հանում։ Գլխիդ վրիս բամբակի կտոր։ Ա վարատնի կտեն դզում։ Ա իրա մո դա չափազանցված է։ Ինքը որ հետդ խոսում, հա, կանտով կետա դզում։ Ասենք ջեբից ատամի չոփը հանում, ատամի տարանքների են կանաչիներն ամաքրում։ Անտիպրեսպերան տանում թևերի տակա փչում։ Բարսետկիս քիս են հանում մեջ կտակսում։ Մի խոսքով մի օր այդ մորքուրիս տղա ովային ծանոթացեցի ինգերոջս հետ, ունգա այն գզգզված դերասան Սերգեյ Դանելյանի կուսակցությունը։ Այդ տղու վրա ինչքան թել, մազ, փոշի, թրաշին կպած սալֆետկի կտոր կար վերացրեց։ Վերջը մել ասավ, ապեր միած սենս կանես։ Երկու մազելտեից հրաշեց, ասավ, ուրախ եմ ծանոթանալու։ Այդ ով է դա։ Իմ մորքուրի տղեն շատ վախկոտ է։ Այնքան վախկոտ է, որ մի անգամ ընկերու այդ քայլը մեր, մի հատ տղա ռեպլիկ գցեց, ֆռած ինքն էլ ընկերուն ռեպլիկ գցեց։ Ու այդ տղուն ասում է, լավ ասի, չէ՞։ Հետո ընկերու մոտ փորձում էր արդարանար, ասում էր, դե կյանքս չնեղվես, մեկը ասելուց մատերս խաչել եմ, լեզուս է կծել։ Այնքան վաղ կոտա, որ իրան տանը դանակ չեն օգտագործում։ Հացն է եղուն կտրիչով են դնում։ Այնքան վաղ կոտա, որ իր առաջի ամուսնական գիշերը աչքերը փակել էր։ Աչնաս, որ իմ մորքուրի տղու հարցին տենակ, դուք էլ ձեր աչքերը կփակեք։ Դրա այդ մեկտեղ ինքը նաև շատ անհաջողակ մարդ է։ Ա չեն թեթև անհաջողակներից չի են, որ ասեն կարողա գնա ընկերու այդ հանդիպան, մեկ է միամիտ փորի ցավը բռնի։ Կամ ասեն գնա բանակի քև մենակ ինքը ծխելու ունենա։ Կամ ասեն գիշերը քնած լինի, մեկ է ժամի 3-ին են իրանց օրս խալաձենիկը միանա։ Սովաս մեկի տուն հյուր գնա, ասեն արի հետներս հասկեր ամոթի ձելնելով, ասի չէ, մերսի, երկրորդ անգամ էլ չասեն։ Ա չէ, ինքը մասշտաբային անհաջողակ է։ Ա ոնց ասեմ, տահաջողակ, հակահաջողակ, անհաջողակի մերում։ Ասենք ինք ենք անհաջողակ, որ մի անգամ քերին մեր տուներ եկե, սաղ եգյաններին շակալա դեր բերե, ես ովան էլ թե բայ քերի բա ինձ, ասավ, իա, Ազիզ ջան, քանի քերին սաղա դու հա պտի սիլլա ուտես, ու տվես բենի։ Ասեն, որ ովան մինչև մի շակալատ կերաս չկա, թե քանի քերին սաղա ու իրա խոսքի տերնա։ Մի անգամ է զանգին ասին Ամերիկայի միլիոներ տատը տամահացի, արի ժառանգությունը ստացի, հա գնաս պարզվեց, տատի անունն էր միլիոներ։ Հա ի՞նչ, արյությունը վ միլիոներ Գրիգորիևնա։ Դե ժառանգության պահով էլ չասեմ, Ռաֆի ջան։ Ինքը նաև ահավոր սնահավատ է։ Այնքան սնահավատ է, որ բումաժնիկը մի օր գողացել էին, ա քաղաքով մեկ ընկած զկրտացող մարդեր մանգալի։ Ասենք աշկահուլունք ունի ամեն օր տան մաշկի բժշկի մոտ հələ տենա լավ աշխատում, թե չէ։ Այն դռան վերևին ալը ինքը դռան վերևը չի կպցնում, ոտի տակա կպցնում։ Ու ամեն անգամ որ մեր տունա գալի, ա ես ուզում եմ ջոգեմ այդ տղեն սնահավատա թե ձի։ Ահա որ տարօրինակ այն մորքուրի տղա ովան։ Այն տարօրինակը որնա մի քիչ դեբիլ է, էլի։ Ասենք մի անգամ մտա տենց իր անստուն տենամ թավեն դեմը դրա ջարի տա ուտեմ, ասի ես ինչ ես մենակ մենակ ուտեմ, ասավ հլը իրեք անգամ իրեք ասա ինչ անեմ, ասի իննը, ասավ ուտես թավի տակինը։ Կամ ասենք ընկերու հետ կատակներ էր անեմ, ընկերուին ասավ վայ ով դու լրիվ դեմք ես, ասավ խիեմ լրիվ դեմք որ, դու ինձ հլը տկլոր չես տես է, տակն է լրիվ ջանա։ Ասեմ այդ ամեն ինչի հետ մեկտեղ իմ մորքուրի տղա ովան նաև թամադայություն անը։ Մի անգամ մեր ընդհանուր ծանոթի հարսանիքներ վարեմ, ա վարելը որնա վարես թողեց։ Այս հարսի հերը փեսում ար անակնկալ նվեր էր պատրաստել, այս ուզում էր տկլոր պարեր էլի։ Աջե կատակեմ անում, արտասան էր, աջե էլի կատակեմ անում, մի խոսքով, այս մեր ովան բարձրաձայն հայտարարեց, աներ հայրիկի նվերը իր փեսային ու ավելացրեց, դե յանի ոնց որ ասեմ, հարսի հորով փեսին լավություն ենք անում։ Ինքը շատ ա սիրեմ հիմար հարցեր տալ, լուրջ եմ ասեմ, ինձ գալիս ասում ա,
Ախպեր հեշք էս հարցրած կաս, ասենք, խիա կեց են ու պիցան գրվմ երկու ցյով, իսկ են վիտամինցն, ասենք, մի ցյով։ Կամ ասենք, քանի փոքրիկ ձակ ուներ կկուի շալվարը։ Կամ գալիս արցնում ա, արժե սիրել արդյոք Բարզակյան տարիքի կանանց, եթե այս տարի լրան նմա Բարզակի 218 տամյակը։ Երեք մորքուրիս տաղուն ասում եմ, այն շլավա դու իմ մորքուրի տաղեն ես։ Ասմա խի, դե ասում եմ, որ հորքուրիս տաղեն էլ նեիր, մորքուրիս տաղեն չէ իր էլ նեիր։ Կան որ էլ նեիր աղջիկ, կլներ մորքուրի աղջիկ։ Իսկ ես չեմ ուզում իմ մորքուրի աղջիկը տենց գեշ էլ նեիր։ Տենց իմ համար մարմանդ մտածում եմ, որ մորքուրս հանկարծ դորդ ջար ունենար, իրան էլ քերի կասեի։ Ադե բայց չէր դզի է, երկու քերի ու ոչ մի մորքուր։ Թող լույսը ոնց կա տենց էլ մնա։ Մեկ էլ այդ պահին քերրիս եկավ, այս մտածեց ինչ լավա քերրիս աղջիկ չի։ Թե չեք ասեի մորքուր։ Ո՞նց հալնեմ։ Այսինքն կունենայի երկու մորքուր ու մի մորքուրի տղա։ Մորքուրի տղեն կլներ իրա տղեն։ Ա չէ, հասկացա, որ սա խառնա։ Հետո այդ պահին մի հատ ձեռիս զանգ եկավ, անայեմ գրածա հոպար։ Ասի պահո։ Վերցրի ասի, «Ալո, ասա ո՞վ ա»։ Ասի ես եմ։ Ասավ դու ես, ավոր ասավ դու ես, ասի ինչ լավա, ես եմ մորքուրիս տղենչ, թե չէ էլի սա խառնվելու էր իրար։ Հետո ճիշտ ասած տենց թողեց, պարկեցի քնեցի։ Թողեց ասեցի հիշեցի։ Ասում են էս տարի հոկտեմբեր չի լինել։ 2-ից սեպտեմբեր ալնել։ Բայց անկախ ամեն ինչից ես իմ մորքուրի տղուն շատ եմ սիրում։ Մորքուրի տղա, այ մորքուրի տղա։ Հերիք եղավ, էլ ներվեց այդ մի խաղա։ Մեծացել ենք միասին, մեծացրել ենք ու լայքել։ Ես ծնվել եմ մայիսին, իսկ դու հələ չես ծնվել։ Բա որ հələ չես ծնվել։ Ես քեզ որտե՞ղ գիտեմ։ Միթե հայլուտ մեջ անցկավ, ես իմ ինչ են այեցավ։ Լավ չշեղվեմ թեմայից, խոսամ իմ մորքուրի տղայից։ Իր անունն ա ո՞վ ա, այդ ո՞վ այդ ո՞վ ա։ Շնորհակալություն աղաս։ Դիվանորեք Գուրգեն Հակոբյան։ Հեշ նկատել եք, որ ոչ մեկ, բացարձակապես ոչ մեկ չի ընդունում, որ ինքը գիշերը խրաստում է։ Բայց ես խորացել եք, որ այդ մարդիկ կարող է չգիտեն դրա մասին։ Հեն հաբրգած պորճերի պես էլի, որ խմած լակած նստում են ավտոերուլին, միտե գնում 120-ի տակ շուռ են գալի, բայց դե միջով Շամշանը չի ասում, չեն հասկանում, որ կոկոնները տակացած էր։ Բարև ձեզ։ Մենք այնքան ենք սիրում քնել, որ դաժե քնելուց հետո ենք քնում։ Այն որ ընտանիքի հայրը առավոտ զարթնում ա ու լղկած, սաղ գիշեր պախատեղած բանվորի պես գնում ա տան ձիվանին պարկում ա։ Ու ինքը տենց պարկում ա այնքան ժամանակ, միջև տուն մարդ ա գալի։ Ու համարամիշտ լինում ա այս խոսակցությունը. «Վայ, կներեք եք ես քնած էիք»։ «Դա չէ, այո, Ազիզ ջան, ի՞նչ քնել, ուղակի պարկել էի»։ «Որը ուղակի պարկել»։ «Ո՞նց կան ամարտ ուղակի պարկի 12 ժամ քնելուց հետո»։ Կամ խի մենք երբեք այս հարցերին ճիշտ չենք պատասխանում։ Այն որ գիշերվա ժամը 1:30-ից քո համար հանգիստ քնած ես, մեկ է հեռախոսի զանգ ա գալի։ «Ալո»։ «Ախպերս, հո քնաշեիր»։ «Ու դու ես հարցից վիրավորվում ես»։ «Սս կայտա ռեստոր ընտրություններում կրած տեխնացուի պես»։ «Ոչ, այ ախպերս, ժամին ով ա քնում, ով ա քնում այս ժամին»։ «Ալա սաղ»։ «Սաղ նորմալ մարդիկ այս ժամին քնում են»։ «Չէ, նորմալ ա որ մարդ կար այս ժամին քնած»։ «Ով ա քնում է ժամին, սաղ են քնում է ժամին»։ «Ով ա քնում է ժամին, սաղ են քնում է ժամին»։ Կներեք։ Իրականում քնելու հետ կապված ամենավատ բանը այն է, երբ որ քեզ զարթնացնում են առավոտ շուտ։ Չնայած մի բան է կա, այն որ պարկած պեչենի ես ուտում, ասես փշուրները լցվում ա տղաշուի մեջ, ինչևէ։ Պատկերացրեք կիրակի օր, այն որ ամբողջ նախորդ օրը խմել ես, որովհետև գիտես, որ դեմը կիրակի ա, ինչքան ուզես կքնես, ու առավոտ ժամը 7-ին զանգ ա գալիս։
Չէ, պատկերացնեմ Կիրակի առավոտ ժամը 7-ին։ Այդ այն ժամն է, որ մենք պրոստը չենք իմանա այդ ժամի գոյության մասին, եթե չլներ այդ ժամին եկող Մոսկվայից ռեյսը։ Մոտ ռեյսով եկող հորդ ես իմ քանյու ռոդնի քուրը, որին պետք է հենց դու դիմավորես։ Մեր համար կլներ, որ շաբաթ գիշերը 12:20-ից աշկերը փակում ենք, ու երբ որ բացում ենք արդեն Կիրակի ցերեկը ժամը 1-ը։ Մենք այնքան ենք սիրում քնել, որ մեր արտադրած միակ ավտոմեքենայի անունը դրել ենք Երազ։ Մենք դաժե սարքել ենք երազահաններ, որ վերլուծենք ու հասկանանք, թե ինչ են նշանակում մեր երազները։ Չէ խոսքի ով է գիրք գրել, որ դե ասում է, որ եթե դու 8 ֆուր բանան ես վերում, զգուշացիր, քեզ կպաճի արևի աստված։ Մի հերել։ Ուղղ դրանից հետո 21 տարեկան տղա, ուսանող, աշխատող, գերազանցիկ, սնահավատություններ չունեցող, վազում գնում կրանը բացում ես, ում ես երազը ջրին պատում։ Հետո ասում ես, հալավ իմ ներմուծածը պետք է մաքսիմում 2 կիլո բանը լինի, էլի։ Մենը կողքի խանութից, նոր տարվա սեղանի համար։ Բայց մեկը անգնում ես մտածմունքների մեջ։ Ու հա, մենք մտածող ժողովուրդ ենք։ Այն որ ասեն կարմիր տակ կանգնում ես, մեկ էլ հայացքդ ընկնում է կողքի մեքենայում նստած աղջկա վրա ու գնաց։ Արա սրա դեմքը ինձ որտեղից է ծանոթ։ Կարող ես ինձ մեր դասարանի վիկայի փոքր կուննա։ Չնայած սրա դոշերը նա ինչ փոքր կուննա։ Սպտի մինիմում վիկայի հորկուր է։ Թեխի ես փոքր վախ դրան չուզի, ասում էր էլի հերս, այ դուրա, քի ձեր դասարանի վիկային չես ուզում։ Ասում էի հեր, բայց ախր տուպո է, ծեր արա մի քիչ ապագայից մասին մտածի։ Ու դրա հորկուրի դոշերը տեսես։ Ես պապան էլ այդ աչքի մարդ։ Քեֆի վախ ոնց բռնես մարուցողին, համոզես, որ մեր տան մոխրամաններն էին կփոխի։ Այդու քեֆը լավացավ, ասես կլառնետ նվագել։ Բայց այդ հարսանեկի իսկական կլառնետ նվագողը վատը չէր, ոնց էր դրա անունը։ Կակրաս կլառնետի հետ է կապում էր։ Կլառա, Կարլեն, արա հա Համլետ։ Ու դու հասկանում ես, որ կարմիր տակ կանգնած ժամանակ դու հիշել ես քո կյանքի բոլոր լուսավոր կետերը։ Սկսած Վիկայի հորկուրի լուսավոր կետերից։ Ու իր դեպքում կետը ոչ թե կետադրական նշան է, այլ աշխարհի ամենամեծ ջրային կենթան։ Հետո հասկանում ես, որ Վիկային կես մի 4-5 րոպեակ չէ գնացել են ու դու 5 րոպեակ կպած նայում ես կողքի սև յաշիկի շոֆերի դոշերին։ Որ մի քիչ այդտենս նայես, Համլետը հաստատ քո համար է նվագելու։ Բայց կլառնե չէ դու։ Իսկ հատուկ ծրված ու մորածկոտ մարդկանց համար ստեղծվել են սմարթֆոնների ծրագրեր, որոնք հիշեցնում են ամենօրյա գործողությունների մասին։ Օրինակի համար հաց առ, զանգի ընկերոջդ, դուռը հետ արի ստուգի մի հատ, կարող է բաց ես թողել։ Դասարանցիկի տենալուց չտենալուտու, որ չհարցնեն, բայց երբ են հավաքվում։ Ապաց հետ արի դուռը մի հատ է նա, էլի, կարող է բաց ես թողել։ Բայց չէ, չէ, մեզ տենց ֆինտի ֆլյուշկեք պետք չեն։ Մենք ունենք հին հայկական մատի խաչ։ Օրինակ ձեզից ով է այս մատին խաչարել։ Հա դու կոնը գիտեմ, որ անիր ամնը շեյր մորանա, ինձ ամեն անգամ տենալուս չէիր ասի բարև այն ջան։ Մատի խաչը ինքը ունիկալ բան է, քանի որ ինքը մի խաչա, բայց միևնույն ժամանակ կարան նշանակի մի քանի բան։ Սկսած մոտակա կազինոյի հասցեից, վերջացրած մոտակա լոմբարդի հեռախոսի համարով։ Արդ լոմբարդի համարը ոնց էր, է։ Դա Սեն Անդոյի հարսանիքի կասետն է։ Սեն հնդկական սերիալի ժամն է։ Արդ էսի պրոստը փանջա, չէ։ Հա, ոնց որ էսա գետա։ Մատի խաչը ամենաապահով բազան է ինֆորմացիա պահելու համար, որովհետև աշխարհում ոչ մի խակեր չի կարա ջարդի ձեր մատի խաչը ու իմանա, թե ինչ այն նշանակում։ Իդեպ խաչ ասեցի, հիշեցի։ Կան մարդիկ, ովքեր աղը թափելուց հետո վրան խաչ են անում։ Ինձ հետաքրքիր է։ Կարող է դա նույն մարդիկ են, ովքեր տուտուզ են ճմկտում, որ աշկով չտան։ Չէ, մտածեք, էլ իրանք տուտուզ են ճմկտում, որ աշկով չտան։ Այսինքն որ ցենց առավ դուր արած գալի մտնում ես հայդ Լեն հասմիկ տատին նստածա, տեսավ լիքը-լիքը գալիս եմ, ես հաստատ աշկով ատալու։ Ինչ անեմ, ինչ անեմ։ Ձեռներս էս բաղված է, ում խնդրեմ։ Հասմիկ տատին, չեն իրա տված աշկի դեմ ոչի աշխատելու։ Նելին, արա Նելինը յեղունքները նոր է լցրել, ափսոս է, յեղունքները չէ։ Մեկ է ֆրում, այդ պահին տենում ես պուլպուլակի մոտ պպզած ձեր հայատի բեսամտիկին։ Ռատ։ Ախպերս, որ խնդրեմ մի հատ ընկերականով ստեք ճմկտես, հա, աշկով չտան, էլի։ Ու ինքը տալիս է, աշկով չէ, աշկի։ Ահա, երևի նրա համար, որ տնից դուս գալուց մոռացել է աղի վրա խաչանը, ճիշտ է։ Դա ինչի է կելի անում։ Հա, որ կրվից խուսափեք, հա, օգնում, հա։ Չէ, եթե օգնում է, ասեք տանեն կիսաբաց լուսամուտների պավիլոնի մոտ աղ լցնենք, թողան մարդիկ խաչանեն, ծրվեն տներով։ Ու մի բան է ասեմ, սրանից հետո որ տենակ սանիտեկը սառուցներին աղ լցնում ձմեռները, մի ալ արեք, իջեք մարդա ձեր փողոց, նա վսյակի մի հատ խաչարեք։
Այսօր այսքան է, շնորհակալություն։ Դիվավորեք Մարիամ Մուրադյան։ Նկատել եք, որ տղամարդիկ մեքենաների հետևի նստարանին չեն թողում 3 հոգուց ավել նստեն, ու որ վիդյուտելի հետևը չկախվի։ Բայց այն, որ մենք շուկայից 40-ից 50 կիլո ճռալով սենց տուն ենք բերում, մեր ոչ մի բանը դրանից չի կախվում։ Բարև ձեզ, ես այսօր որոշել եմ խոսել կին վարորդներից։ Ուրեմն ստացվեց այնպես, որ ընկերուհիներիցս մեկը, Մաշուլը, վերջերս մեքենա առա ու դարձավ հայկական սերիալի քննիչ։ Ինքը ամեն օր մի հատ նոր բան է բացահայտում մեքենայի մեջ։ Ուրեմն մեքենա առնելու հաջորդ օրը զանգելա ու բողոքում, ասում է՝ մեքենաս դանդաղ է, ահա որ 10-ից արագ չի քշվում, ոչ որ դրոց է գալիս։ Ու Մաշուլը այդ ժամանակ առաջին անգամ իմացա, որ մեքենան ունի ռուչնոյ։ Հաջորդ բացահայտումը Մաշուլի համար զապասակն էր։ Մաշուլն այ Լովիկի հետ կրված ես, Էդգարը գնացել է բանակ, Սուրոն թռել է Ֆրանսիա, բայց քո սիրտը Կալյան է ուզում։ Ինչ ես անում? Ապրես։ Զանգում ես Ռուբոշին։ Ռուբոշը քո ինչն է? Զալատոյ զապասը։ Հիմա պատկերացրու մեքենայի տակը ծակվել է, իջել է ու դու չես կարողանում քշել։ Ինչ ես անում? Նու հավ, պրինցիպի կարա զանգես Ռուբոշին։ Ուրեմն մի անգամ մեքենայով տենց Մաշուլի հետ ճանապարհ են գնում, Մաշուլը խախտում արեց, գային կանգնացրեց, բայց Մաշուլը մի 4 կիլոմետր քշելուց հետո նոր կանգնեց։ Հիմա պետավտոտեսուչը մոտեցել է, ասում է՝ օրիորդ, ինչի մի անգամից չկանգնեցիք։ Մաշուլը թե բա։ Լսեք, ես ձեր իմացածներից չեմ եղավ, որ տենց մի անգամից կանգնեմ, կարող եք գիտեք։ Իհարկե տեսուչը հասկացավ բայի լրջությունը, որոշեց ավելի մաչելի բացատրի։ Ասում է՝ օրորդ, ինչի եք առանց թարթից շրջադարձ կատարում։ Մաշուլը խառնվեց իրար։ Ոնց առանց թարթից։ Ասես նայում է հայելու մեջ։ Ողջի հայելի, ընկելա։ Լսի, բայց սա այդ հեռավորության վրա ոնց նկատել։ Բայց ասեք, որ ես սենց բնական ավելի սիրուն եմ։ Ամեն դեպքում մերսի, որ զգուշացրեցիք ու քշեց գնաց։ Ուրեմն, եթե կին վարորդի մեքենայի հետ ինչ-որ խնդիր ա լինում, բոլորս էլ գիտենք, չէ՞, որ դրանով զբաղվում է ամուսինը, ընկերը կամ եղբայրը։ Բայց ստացվեց այնպես, որ Մաշուլը կռված էր Լովիկի հետ, Էդգարը գնացել էր բանակ, Սուրոն թռել էր Ֆրանսիա, իսկ Զալատոյ զապաս Ռուբոշը գտել էր իր զույգ Վակրիշկային, ու Մաշուլը ստիպված էր մենակ գնալ վարպետի մոտ։ Հիմա պատկերացրեք 35 տարվա ուստի դեմքը, որ Մաշուլի իրան ասում է, վարպետ, խնդրում եմ, էլի ես ահավոր շտապում եմ, այդ արագ կալգոտկե կսփոխեք գնամ։ Պրոստը Մաշուլը միջև հասել էր վարպետի մոտ, մոռացել էր կալոտկա բառը։ Իսկ հիմա պատկերացրեք Մաշուլի դեմքը, երբ որ 35 տարվա ուստեն, իրան ասում է, այս ջան, ուրեմն սմասկի ծիծիկն է Մաշուլը։ Պետք է մի քիչ սիլիկոն ավելես։ Սիլիկոն։ Բայց բնական ավելի լավ չի։ Ադե բնականը բնական է, բայց դեսա մի 2 տարուց կախվելու է դա մնացած բաների հերն անից։ Պետք է զուր եմ կենտրոնացել մենակին վարորդների վրա, հա, սիրելի տղամարդ վարորդներ։ Այդ ինչ արտահայտություն է, մեքենան կնոջպես բանա։ Այդ որնա, ցիպը ինչ լինում է, մեզ լինի, հա։ Չնայած իրականում իրոք ինչքան կյանքի համար վտանգավոր բան կա, մեզ է բաժին հասել, հիմա կանայք կհամաձայնվեն հաստատ, օրինակ 14-րդ հարկից կախված պատուհան լվանալը, խմած ամուսնուն համոզել քնածնելը, կամ նոր կսած մանիկյուրով SMS-ի պատասխանելը։ Իսկ կան տղամարդիկ դահլիճում, ովքեր մտածում են, որ կնոջ տեղը խոհանոցում է։ Չէ՞։ Շատ լավ։ Ուրեմն կնոջը տանել տուն ու դնել խոհանոցում, այդ նույնն է, ոնց որ սալոնից մի հատ յուղը վրան թույն ավտո առնես, տանես դնես գարաժում ու դուռը փակես։
Հալավ շապատը մեկ գասես, թե թե մատ կտտցնես խոտը, անջատս գնաս կո գործերից։ Համ լինում այդ չէ, տենց դեպքեր, երբ որ կանեք, տենց գնում են սալոն, չգիտեմ, եղունքները սարկում են, գալիս են, բոլորին էլ հետաքրքիր է իրանց տղամարդու կարծիքն ու հարցնում ես, կյանքս ո՞նց է, շատ լավ, շատ սիրուն, ի՞նչ տվիր դրան, կյանքս 20,000, 20,000, արա նիկելից աբլիցով կա, արա կալպակի կոմպլեկտ, արա շթի կոտոշի ռեզին, 50 լիտր բենզին, արա դու այդ զիպիլի 20,000 փողես տվե։ Վիրավորականը գիտեք որնա, որ մեր եղունքները 20,000-ի համար զիպիլ են, բայց եվ որ իրանք դորջարի պատվարնիկին 65,000 փող են տալիս, այդ նորմալ է։ Կամ կան չէ, բոլորս էլ հաստատ տենց մարդկանց ճանաչում ենք, որ մեքենան իրանց համար ինքնահաստատվելու միջոց է։ Բայց ես հատկապես չեմ հասկանում այն տղամարդկանց, ովքեր առաջին հանդիպմանը գալիս են պրակատից վերցրած մեքենայով, ու երևի որ լավ տպավորություն թողեն։ Գիտեք ոնց, մարդ եթե մի բան չունի, չունի, լավ, քեզ դուր կգա, որ ես առաջին հանդիպմանը գամ երրորդ համարի կրծքով, իսկ հաջորդին իմ իսկականը, եթե մարդ մի բան չունի, չունի։ Լավ, բա հետո, ինչ եմ ասելու քեզ, քո նման ասելու եմ կյանքս, դե 5 րոպե աչքս կպցրի, բակի լակոտները ծակեցի։ Դե ասելու եմ, ընկերուիս հարսանիք էր գնում, տվեցի մոտը։ Լավ, ես մի կողմ, բա որ դու մի անգամ մարշրուտկայով գաս իմ հետ հանդիպման, ինչ ես ասելու։ Դե կյանք ավտոս փչացել էր, ես որոշեցի ջահել օրերս, հիշե՞։ Գիտես ոնց, իմ կարծիքով, եթե մարդ տուարեգից հետո մարշրուտկա է նստում, իրա ոչ թե մեքենան ա փչացել, այլ կյանքը։ Շնորհակալություն ձեզ հետ, Մաշան հետ։ Մի օր մեկը մոտեցավ, ասաց, կարամ սիրեմ, այդ պահին ճիշտ ասած մի քիչ ցինիկ, մի քիչ էլ այս ռոմանտիկ դրամատրություն ունեի, ասացի, իսկ դու գիտես սերը ինչ է։ Ասում կրակ ուզա։ Աղջիկը նայեց մայրամուտին, ձերքը դրեց ճակատին, ասաց, սեր, 3 տարի, որ հույս է տալիս մեզ ու ստիպում ապրել, սեր, 1 բան, որ լցնում եմ մեր սիրտը խինդով ու թախիցով։ Լավ, ասին, Ազելի ջան, կատակ եմ անում, սիրեք, իհարկե կարելի է։ Մեր խոսքում կա մի հատ բառ, բա բառը։ Այդ բառը ինքը իր իմաստով տենց ինչ-որ բան չի ներկայացնում, բայց որպես կանոն իրանով սկսում են մենակ ներվայնացնող հարցերը. Բա ուրիշ ո՞նց ես, բա չես ամուսնանում, բա ինչքան ես աշխատավարձ ստանում, տխուր ես, չէ, բա, ինչը բա, ինչը բա, այ աղբեր։ Ոնց որ դուռը ծեծեն գնաց բացես, ասեն, բարև ձեզ, դուք հավատում եք Եհովային, ասես ոչ, ասի բա։ Ելույթ ես ունենում մարդ եկել է ստենդափ հումոր նայել ու նստած դիմացը ցենց։ Մուհամմադ Քադաֆիի Շիրինի դեմքով։ Ես ինքը լե ժպտում եմ։ Չկա ավելի խրճալի մարդ, քան այն, ով առաս նկարի պրոֆիլով աղջկան գրում է, բարև գեղեցկուհի, կարանք ծանոթանանք։ Ու ես ձենով էլ գրում է իրականում։